Սաթենի Գենոքյանի մասին պատմելիս նախորդ տեսանյութում նշել էինք, որ 37-ամյա կինը առողջական լուրջ խնդիրներ ունի։ 2020 թվականից հետո կնոջ մոտ ի հայտ էին եկել ողնաշարի հետ կապված որոշակի խնդիրներ, որին հետագայում գումարվել էին նաև DCP կոչվող մանկական ուղեղային կաթվածը, թափառող սկլերոզն ու շաքարային դիաբետը։ Կնոջը պաշարած հիվանդությունները ժամանակի ընթացքում իրենց սև գործը արել էին։ Վերջին շրջանում ստացած ինսուլտն էլ կնոջը վերջնականապես թևաթափ էր արել ու գամել անկողնում։ Եղել է ժամանակ, որ փոքրիկ հետ անգամ ընկել եմ, երբ իրան գրկած քայլել եմ։ Այսօր ընտանիքի համար ուրախալի օր է։ Նրանց օգնության խնդրանքին ականջալուր են եղել մեծաթիվ մարդիկ ու կազմակերպություններ։ Հեռախոսազանգերը հեռուստաընկերություն չէին դադարում։ Տասնյակ մարդիկ իրենց օգնությունն էին առաջարկում, փորձելով կարեցածին չափ սատարել անելանելի վիճակում հայտնված այս ընտանիքին։ Անձամբ այցելել չկարողացածներն էլ բեռնափոխադրող Լեգարա ընկերության միջոցով էին ուղարկել իրենց նվերները։ Մենք էլ մեր հերթին նոր նորքում գտնվող Սաթենի կենց տուն էինք այցելել մեր մշտական գործընկերների ու բարերարների տրամադրած աջակցություններով։ Ընտանիքն այս օրերի ընթացքում ուրախանալու այլ առիթել է ունեցել։ Մեր նախորդ անդրադարձում նշել էինք, որ բժշկական մանրազնին հետազոտություններից հետո բժիշկները երաշխավորել էին Սաթենիկի լիարժեք առողջացումը։ Ընտանիքը, սակայն, դրա համար անհրաժեշտ միջոցներ ու հնարավորություններ չուներ։ Ներկայանալ չցանկացած մի բժիշկ Սաթենիկին առաջարկել էր իր անվճար բուժօգնությունը՝ լուծելու համար կնոջ մոտ առկա ողնաշարի խնդիրը։ Հաղորդումից հետո այն Զանգալարեսյանը առաջարկեց իր մասաժները, մեկ ուրիշը տիբետյան դղաբույսեր, մեկ ուրիշը այսօր արտասահմանից Լրիվո տարածք առաջարկում է իր օգնությունը ընտանիքին։ Ուղղակի շնորհակալ եմ բոլորիդ։ Սաթենիկին տեսնելու, ընտանիքին աջակցելու նպատակով նոր քվաչական շրջանի ղեկավար Տիգրան Մարկարյանը աշխատակազմի ներկայացուցիչների հետ միասին անձամբ էր այցելել այս ընտանիքին։ Ինչպես ընդունված է ասել, եկել էր ոչ դատարկ ձեռքով։ Ընտանիքը 1 տարուց ավելի է, ինչ Սարգին լվացքի մեքենա չուներ ու այն երազանքի նման մի բան էր դարձել։ Սաթենիկի ամուսինը Հայկը շատ հաճախ հարկադրված է լինում ձեռքով լվանալ բոլոր հագուստները։ Նոր քվաչական շրջանի ղեկավարը ընտանիքին ազատեց այդ մեծ հոգսից նվիրելով լվացքի մեքենա։ Դրանից բացի նաև Սաթենիկի համար պլանշետ, փոքրիկ Սամվելի համար էլ քաղցրավենիքներ էր բերել։ Ընտանիքի մասին պատմող նախորդ տեսանյութում նշել էինք, որ 5 տարի առաջ Սաթենիկն ու ամուսինը հիպոտեկով տուն էին վերցրել, սակայն անկանխատեսելի հանգամանքների բերումով ու կուտակված պարտքերի պատճառով ամեն ամիս չկարողանալով վճարել բանկին տրամադրվելիք գումարը, մտադիր էին վճարել բնակարանը։ Վարչական շրջանի ղեկավարը խոստացավ լուծել բանկային պարտավորությունների հարցը, որ ընտանիքը դրսում չմնա։ Ընտանիքի խնդիրների մասին իմացել եմ Սուրանկյուր հաղորդաշարից, ինչից հետո որոշել եմ ինքս իմ ընկերների հետ միասին, որ մեր ունեցած հնարավորությունների չափով աջակցենք ընտանիքին։ Այս խոստանում եմ, որ չգիտեմ, որպես վարչական շրջանի ղեկավար, որպես մարդ, որպես երևանցի, իմ հնարավորությունների սահմաններում կլինեմ այս ընտանիքի կողքին։ Սաթենիկի համար կարևոր էր նաև հաշմանդամության կարգ ստանալու հարցը, որը չուներ։ Կարգ ունենալու դեպքում նա կկարողանար ստանալ անվճար դեղորեք, կոգտվեր մի շարք արտոնություններից։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը պատրաստակամություն հայտնեց արագ կարգ ստանալու հարցում օգնել ու ընդառաջել կնոջը։ Բնակարանը, որտեղ գույք գրեթե չկար, կարճ ժամանակում կահավորվեց։ Տանը գերակայող գորշ մթնոլորտը նկատելիորեն փոխեց բազմոց գրուպ կահույքների ցանց ընկերության հատկացրած եվրոպական ստանդարտներին համապատասխանող այս բազմոցը, որից ամենաշատը ուրախացել էր տան փոքրիկը։ Իսկ Եվրոֆորնիտուր ընկերությունն էլ սեփական արտադրության սեղան էր տրամադրել, ինչի կարիքը շատ ունեին։ Սաթենիկ օգտագործում էր հին, ինչպես ընդունված է ասել, իր դարը ապրած հեռախոս, Հայկը ընդհանրապես չուներ հեռախոս։ Այդ հարցը լուծեց Mobile Center բջջային հեռախոսների մասնագիտացված խանութ սրահի տնօրինությունը։ Նրանց շնորհիվ ամուսնական զույգը բջջային նոր հեռախոսներ ունեցավ։ Հայկ ջան, Սաթենիկ ջան, անգամ աշխարհի ամենադժվար իրավիճակներում մարդիկ երբեք պետք է իրենց հույսը չկորցնեն։ Դուք անպայման կքայլեք ու կարողանաք ձեր բնականոն կյանքով ապրել։ Իմ այս անկողնային վիճակում աշխարհի հետ կապող միակ պատուհանը ցավոք սրտի
վիրտուալ աշխարհն է։ Օրվա հացի խնդիր ունեցող ընտանիքը օժանդակություն ուղարկած սննդամթերքի հաշվին տևական ժամանակ խնդիրներ չի ունենա։ Հայկն էլ չի մտածի պարտքով սնունդ գնելու մասին։ Բուսական յուղերի եւ սփրեդների լայն ու հարուստ տեսականիով հայտնի Sanfood ընկերությունը իր նոր տեսականուց կետչուպ, մայոնեզ ու խմորիչներ էր ուղարկել իբրև օժանդակություն։ Ընտանիքին պահածոների 1 տարվա պաշար էր ուղարկել Արցախի համը սոցիալական նախաձեռնությունը, որը ապահովել էր նաեւ տեսականու բազմազանությունը։ Մեդինը 11 օնլայն դեղատան խանութ սրահի տնօրինությունն էլ ուղարկել էր դեղամիջոցներ ու հիգիենայի պարագաներ, որոնց վրա ընտանիքը տևական ժամանակ գումար չի ծախսի։ Փոքրիկ Սամվելի համար, ով մոր կողքին պարկելուց բացի որևէ այլ զբաղմունք չուներ, իսկական երջանկություն էր Մեգա Թոյս խանութ սրահի ուղարկած նվերները։ Երեխան մնում է երեխա քաղցրավենիք ճաշակելու իր մշտական ու անհագուրտ պահանջով։ Միկա ընկերության Անուշեղենի տեսականին վաֆլիներն ու գունավոր դոնդողները տեսնելուն պես փոքրիկ Սամվելի աչքերը ուրախությունից պսպղացին։ Դաժան մանկությունը իր համար մի փոքր ուրախացավ, որ ինքը իր խաղալիքներով, թե մարդկանց, թե ամեն ինչով ինքը ուրախացավ, սկսեց մի փոքր ժպտալ։ Տնտեսական ապրանքներ ներկրող լայն ու հարուստ տեսականի ունեցող Mr. Jean ընկերությունը հիգիենայի պարագաներից բացի ընտանիքին օգնություն ցուցաբերեց նաև ֆինանսապես։ Դրական փոփոխություններին նպաստելու նպատակով ընտանիքին ֆինանսական միջոցներով օժանդակել էին Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի տնօրինությունը, ցանցերի աշխարհ ընկերությունը, Ֆրանսիայում ապրող մեր մշտական գործընկեր Արսենն ու Բելգիայում ապրող Արայիկը։ Գումարը տրամադրվելու է հանգանակված ողնաշարի եւ մկանային ճկունության համար։ Պետք է հիմա կատե եւ MRT անցնի, որ կարողանանք տեսնել գրիժան ինչ վիճակում է եւ իր հիվանդությունները ինչ խորության են հասել։ Ընտանիքը շնորհակալ էր նաեւ Տավուշ Սվիթ ընկերությանը, որը սեփական արտադրության գաթաների, թխվածքաբլիթների, փախլավաների ու կեքսերի լայն ու հարուստ տեսականի էր ապահովել։ Սպիտակուցներով հարուստ կատնամթերք էր առաքել Արզնի Հոլդինգ ընկերությունը։ Տրամադրած կատնամթերքից ու հավքիթից բացի ընկերությունը նաեւ ընտանիքին ֆինանսական աջակցություններ ցուցաբերել։ Անչափ շնորհակալ եմ, որ այս դժվար պահին բոլորդ մեր կողքին եք։ Ես փորձում էի օգնել, բայց իմ ուժերից վեր էր։ Հիմա այս պահին ես բոլոր հովանավորների, ձեզանից, բոլորից անչափ շնորհակալ եմ։ Աջակցության այս ձեռնարկին էր միացել նաև Նարինե Մածուն ընկերությունը, ուղարկելով նրբահամ ու շուկայում հայտնի տարբեր մրգային ու կաթնային համերի մածուններ։ Այն հատկապես օգտակար կլինի վիտամիններից զրկված թերսնումից հյուսված սաթենիկին, ու նա կարճ ժամանակահատվածում կվերականգնի կորցրածը։ Նախորդ անգամ նշել էինք, թե որքան դժվար է մասնագիտությամբ արվեստաբան կնոջ համար առանց ընթերցանության ապրելը։ Շնորհիվ Edit Print ընկերության ուղարկած գեղարվեստական գրականության սաթենիկին գոնե մասամբ կհաջողվի մեղմել հոգեմաշ ու նույն օրինակ առօրյային պատրաստած ձանձրույթը։ Մանավանդ Պուճուրս, այ ինչքան քաղցրեղեն էր Պուճուրիս ու գրքեր, շատ շնորհակալ եմ, որ Ռեխենդեր փոքրոց կհակառնչվի ու կհպվի ինչու չէ նաև Եզոպոսի առակները պարունակող գրքի հետ։ Ծանր հիվանդության պատճառով սաթենիկի ատամներն էլ էին շարքից դուրս եկել։ Կնոջ բուժման հոգսն իր վրա վերցրեց AGH Dental կլինիկայի ղեկավարությունը, ով պատրաստակամություն հայտնեց անվճար բուժել ատամները նրա։ Հույս ունի ապրելու, իր միակ հույսը այդ երեխանն է, որ կարողանա ապրի այդ երեխայի միջոցով, երեխային տանին դպրոց, մանկապարտեզ եւ այլն։ Առաջին բանը, որ կանեմ, դա աշխատանքն է, մի փոքր ուղակի ձեռքերս վերականգնեն նաեւ։ Ես զբաղվում եմ սցենարների վաճառքով եւ ցուցահանդեսներով։ Ու պայտեն այնչին ես ձգտեցի իմ կյանքում։ Աշխարհից նեղացածի սիրտը բուժելը չափազանց դժվար է, բայց ոչ անհնարին։ Թվում էր, թե առողջական ու հոգեկան ծանր ապրումներ ունեցող այս կնոջը ոչինչ էլ չի մխիթարի, չի ուրախացնի։ Բարեբախտաբար սխալվում էինք։ Միասնական ջանքերը պտուղ տվեցին ու մեզ հաջողվեց ուրախացնել ու երջանկացնել նրան։ Գոնե մեկ օրով մոռացնել տալ սրտի ցավը եւ վերջապես հավատացնել, որ անպարտելի թվացող չարի կողքին միշտ էլ բարին կա։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։